Իրադարձությունների քրոնիկան է եթերում։ Սոխումյան կումից անցել է 30 տարի զովացների հիշատակին Վրաստանի պետական կառույցների շենքերի դրոշներն իջեցվել են։ 30 տարի առաջ 1993 թվականի սեպտեմբերի 27-ին Սոխումին ընկավ։ Աբխազիայում պատերազմը սկսվել է 1992 թվականի օգոստոսի 14-ին և տևել 13 ամիս 13 օր։ Տարբեր տվյալներով զինված հակամարտության ընթացքում զոհվել է 10-ից 30 հազար մարդ, ավելի քան 300 հազարը տեղահանվել։ 1993 թվականի սեպտեմբերի 27-ին Վրաստանի կառավարական զորքերի զինվորները շտաբի հրամանատարությունը և պետական խորհրդի նախագահ Էդուարդ Շևարդնաձեն լքեցին Սոխումին։ Հերոսների հրապարակի հուշահամալիրի մոտ այսօր առավոտից բազմություն էր։ Կառավարության անդամները հարգանքի տուրք մատուցեցին պատերազմում զոհվածների հիշատակին։ Վարչապետը տեղում է եղել Թբիլիսի քաղաքապետի և կառավարության անդամների հետ։ Տեղում ներկա են եղել նաև ընդդիմադիր կուսակցությունների ներկայացուցիչներ, քաղաքացիներ, ովքեր հիշել են երկրի միասնության համար զոհված հերոսներին։